Արայվազյանը Սերգեյ Լավրովին ասել է, որ հայ բոլոր ռազմագերիների և պատանդիկ արքավիճակում գտնվող քաղաքացիական անձանց հայրենադարձման հարցը պետք է հնարավորինս արագ լուծել։ Հարցը հրատապ է, հաշվի առնելով Ադրբեջանում միջազգային մարդասիրական իրավունքի զանգվածային խախտումները։ Ռուսաստանի արտգործնախարարն էլ շեշտել է, այս ուղղությամբ ճանկերը Մոսկվան չի թուլացնում, թեև իր խոսքում խուսափել է ռազմագերի բառի կիրառումից։ Мы не снижаем усилий, направленных на возвращение домой всех удерживаемых лиц. Մենք չենք նվազեցնում ջանքերը բոլոր պահվող անձանց տուն վերադարձնելու ականաձերծման, մշակութային և կրոնական ժառանգության պաշտպանության ուղղությամբ։ Սերգեյ Լավրովի կարծիքով տնտեսական կապերի ապաշրջապակման գործում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների աշխատանքի հաջողությունը որոշիչ նշանակություն կունենա տարածաշրջանում ընդհանուր իրավիճակի կարգավորման համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու գործում։ Լավրովը վստահ է, որ երբ հայերն ու ադրբեջանցիները սկսեն զգալ խաղաղ կյանքի բոլոր պատժամիջոցների և շրջափակումների վերացման օգուտները կսկսեն այլ կերպ վերաբերել այն հարցերին, որոնք Ռուսաստանի արտգործնախարարի խոսքով այսօր որոշ գործընկերներ փորձում են առաջին պլան մղել։ Լավրովը կոչ է արել չքաղաքականացնել այն գործընթացները, որոնք իրականացվում են Լեռնային Ղարաբաղում խաղաղ կյանքի վերականգնման համար։ Не надо сейчас политизировать процесс. Պետք չէ հիմա քաղաքականացնել գործընթացը։ Այն բավական բարդ է ընթանում, քանի որ որոշվում են այս տարածաշրջանի միացման ուղիների հարցերը, որոշվում են շփման գծի, սահմանների դեմարկացիայի ու դելիմիտացիայի հարցերը։ Սրանք գործնական հասկանալի հարցեր են, որոնք պետք է լուծել, որպեսզի տարածաշրջանն ազատ շնչի ու ապրի խաղաղ կյանքով։ Նրանք, ովքեր փորձում են այս հարցերը թողնել հետոին, իսկ սկզբում զբաղվել քաղաքական քննարկումներով, իմ կարծիքով ամբողջ գործընթացը գլխի վայր են շուռ տալիս։ Ավելի հեշտ է լուծել քաղաքական հարցերը, երբ մարդիկ սկսում են նորմալ ապրել տեղում, և ադրբեջանցիները, և հայերը, ինչպես դա եղել է բազում տասնամյակներ ու հարյուրամյակներ։ Սակայն մինչ Ռուսաստանի արտգործնախարարը կարծիք է հայտնում, որ հայերն ու ադրբեջանցիները կարող են միասին խաղաղ ապրել, Ադրբեջանում խոշտանգում ու սպանում են հայ գերիներին, Բաքվից չեն դադարում հայատյաց հայտարարությունները, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայերին անիծյալ ու զզվելի թշնամի անվանում, սպառնում Հայաստանի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը։ Զանգեզուր դահլիզինը մենք իջրա էդեջայ։ Մենք կիրագործենք Զանգեզուրի միջանցքի ստեղծման առաջադրանքը, ցանկանա Հայաստանը դա թե ոչ։ Եթե Հայաստանը ցանկանա, դա հեշտ կարելի է լուծել, եթե չցանկանա, մենք ուժով կլուծենք։ Ալիևի այս հայտարարությանն անդրադառնալով Լավրովն ընդգծել է, որ երեք երկրների փոխվարչապետների համանախագահությամբ ստեղծված աշխատանքային խումբը ոչ մի կերպ չի ենթադրում որևէ այլ բան, քան տարածաշրջանի տնտեսական կապերի ամբողջական ապաշրջապակման ուղված դիվանագիտական համաձայնություն և որոշումներ։ Լավրովի խոսքով եռագող պայմանավորվածություններին հակասող ցանկացած այլ հարց չի կարող դիտարկվել որպես այլընտրանք։ Արայվազյանը նշեց, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը հեռու է կարգավորված լինելուց, իսկ խնդրի համապարփ քաղաքական կարգավորման հասնել հնարավոր է բացառապես խաղաղ բանակցությունների միջոցով։ Նման կարգավորման հիմքում պետք է առաջին հերթին ընկած լինի Արցախի կարգավիճակի որոշում այս սահմաններում, որտեղ ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը։ Կարգավորման սկզբունքները մշակվել են ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության կողմից, և մենք շագրգռված ենք միջազգային հանրության կողմից միջնորդական մանդատով ոչտված այդ ձևաչափի գործնական առավել ամրապնդման և ակտիվացման մեջ։ Հայաստանի արտգործնախարարի պաշտոնակատարն անդրադարձավ նաև Արցախի բռնազավթված տարածքներում ադրբեջանական վանդալիզմի դեպքերին, Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցում իրականացվող շինարարական աշխատանքներին։ Արայվազյանը կարևորեց միջազգային կառույցների անհապաղ միջամտությունը, քանի որ ուղղակի կոչերն Ադրբեջանն արհամարում է։ Պետք է հստակ նշեմ, որ Շուշիի մարտաճարը, որը հանդիսանում է հայկական ամենախոշոր եկեղեցիներից մեկը, պետք է մնա հայ առաքելական եկեղեցու պաշտամունքի վայր։ Մարինե Մելիքսեթյան, Պարուշ Ներսիսյան, Երկիրն այսօր։